Մի քիչ հոգևոր աշխարհից երկու բառ խոսամ։ Մարդու կյանք մտնող ու ուրիշ չար ուժեր հրավիրող ամենագործուն, ամենահեշտ մարդու կյանքում տեղ գտնող դևերից մեկը դրանք լքվածության հոգին է, մենակության հոգին է։ Երբ որ մարդուն կարողանում է համոզի, որ դու մենակ ես, դու լքված ես, դու ոչ մեկի պետք չես։ Լքվածություն, մենություն։ Դրա համար ես այսօր ուզում եմ հատուկ աղոթք անեմ, որ ամեն մեկիս գիտակցում մեջները զգա, որ ինչ ուզում ա լինի, ինչ ուզում ա լինի, ես մենակ չեմ։ Աղոթք անենք, որ ամեն մեկս հասկանա։ Իրոք ներսից, գիտենք բոլորս էլ հազար անգամ լսել ենք, բայց ամեն մեկս ներսից գիտակցի, որ երբեք Աստված ինձ չի թողնում։ Գիտես կի մարդիկ քիչ են աղոթում կամ չեն աղոթում, որովհետև չեն գիտակցում, որ Հիսուսը իրանց հետ է, որ տունը մենակ ինձ էս լավ առիթ է երկխոսության, խանգարող չկա։ Ինչքան շուտ ես գիտակցում սա, այնքան շատ ես սկսում իր հետ խոսալ։ Ինքը հետ է, ու ինքը սպասում է այդ զրույցին։ Ամեն։ Դրա համար առիթը բաց մի թող։ Երբ որ մենակ ես լինում, խոսա Տիրոջ հետ, հա։ Խոսա, անկեղծ խոսա։